պատրաստ ենք սուլոցների, այդ հու ձայների, այս նշանների։ Ինձ վրա մեծ պիտակ ամրացեցին, որ ես հոմոֆոբ եմ։ Ինձ բոլորը ասեցին ու Եվ ինչ-որ սկանդալ բարձրացավ։ Դրանք շատ լուրջ ազդակներ են, որ մենք հասկանում ենք, որ մենք բոլոր հնարավորությունները ունենք հաղթելու։ Ես արել եմ այն ամենը, ինչ ինձանից կախված էր։ Խնդրում ենք մեզ հստակ պատասխանել, դա դուք պատրաստ եք հյուրընկալել։ Երգը դուխուր էր, դեպրեսիվ եւ ծանր, ու այդպեսի երգեր լավ չեն երաժշտին։ ուղղակի երգիր։ Եվրատեսիլ երգի մրցույթում Հայաստանի պատմությունը լի է վերելքներով ու անկումներով։ Այնուհանդերձ հանրային հետաքրքրությունը դրանից երբեք չի նվազել։ Ավելին, մրցույթը շարունակում է նույնքան ակտիվորեն քննարկվել, որքան օրինակ ֆուտբոլի աշխարհի առաջնությունը։ Առաջին անգամ եզրափակիչ չանցնելուց հետո մրցույթի շուրջ քննարկումները կրկին շարունակվեցին։ Բանն այն է, որ 2012-ին Բաքվում կայանալիք մրցույթին մեր մասնակցությանը հասարակության մի մասը դրական էր վերաբերվում ու կարծում, որ պետք է մասնակցել հաղթական երգով ու փորձել լավ արդյունքի հասնել հենց թշնամու երկրում։ Մյուս մասն էլ արդարացիորեն անհանգստացած էր մեր պատվիրակության անվտանգության համար։ Մենք գիտեինք, որ մենք չենք գնալու մասնակցել։ Պարզապես դա գործընթաց էր, որ պետք է անցնեինք եւ պետք է կարծես նրանց կոկորտին քար կանգնած լինեինք, մի քիչ դրանց տրամադրությունը փչացնեինք եւ մի քիչ խանգարեինք։ Մասնակցության ցանկությամբ ու խաղաղասիրական This is our world երգով ներկայացավ այն ժամանակ ամենամասսայական հայկական խմբերից մեկը Դորյանսը։ 2012 թվականին մեր Դորյանսի պրոդյուսեր Վահագի խորհրդով որոշեցինք մասնակցել, այսինքն հայտ ներկայացնել, երգ ներկայացնել։ Իհարկե բնականաբար կար այդ մտավախությունը, բայց որոշել ենք այդ ռիսկին դիմել։ Ու երևի թե բարեբախտաբար չստացվեց։ Գիտեինք, որ նրանք չեն ապահովելու այդ անվտանգությունը, նրանք ասում են, որ մենք բոլոր երկրների համար ենք անվտանգությունը ապահովել, բայց մենք գիտենք, որ մենք բոլորը չենք։ Իհարկե պատրաստ ենք նաև ինչ-որ չափով պրովոկացիաների։ Այդ ամենը լի էր ռիսկերով, եւ ոչ մի արտիստ չէր ուզում։ Պատրաստ ենք սուլոցների, այդ հու ձայների, այս նշանների, բնականաբար, բայց երևի թե այդ պայքարի, այդ ինտրիգան ավելի մեծ էր, որովհետև այդտեղ մեսիջ ունենք մենք փոխանցելու, խոսքերը եթե ուսումնասիրեք, այնտեղ կոչ էր, խաղաղության կոչ էր։ Շատ տարբեր մարդկանց անուններ էր ուղղակի քննարկվում, սա կարող է ավելի խիզախ գտնվել, սա գնալ, նա չգնալ եւ այլն, բայց որպես այդպիսին պաշտոնական մոտեցում, պաշտոնական հայտ, որևէ արտիստ, որևէ գործընթաց մենք չենք սկսել։ Թեև Արմեն Փահլևանյանի եւ Վարդան Զադոյանի երգը հավանության էր արժանացել ու չերիչնում ռադիոհեռուստաեթերներից, այնուամենայնիվ անվտանգությունը, ավելի շուտ դրա երաշխիքների բացակայությունը ստիպում է հանրային հեռուստաընկերությանը հրաժարվել 2012-ին մրցույթին մասնակցելու գաղափարից։ Հանրային հեռուստաընկերությունը ու ընդհանրապես մեր կառավարությունը որոշում կայացրեց, որ չպետք է, այսինքն անվտանգության երաշխիքներ չկան ու ճիշտ կլինի չմասնակցելը։ Ստիպված ենք եղել ցուցադրել, որովհետև եթե չցուցադրեին, հավելյալ տուգանքների եւ հավելյալ սահմանափակումների կենթարկվեինք։ Հաջորդ 2013-ին արդեն Շվեդիայում տեղի ունենալիք Եվրատեսիլի մեր պատվիրակի անունը հրապարակվեց առանց ավելորդ ինտրիգների ու անակնկալների։ Նախորդ տարվա կիսատ թողած գործն այդ տարի պիտի ավարտեր հենց Դորյանս խումբը։ Դորյանսը ունիկալ էր իր տարվա մեջ, որովհետև նրանք ռոքերներ էին։ Ռոք հասկացողությունը բավականին էլի գլուխ էր բարձրացրել եւ հայտնի էր եւ պոպուլյար էր դարձել աշխարհում եւ որոշվեց, որ եկեք ունենալով նման խումբ, որը լավ խումբ է, լավ կատարումներ ունի, եկեք որոշենք, որ իրանց ուղարկենք, առաջարկ
ստացանք հանրային հեռուստաընկերությունից, սկզբում առաջարկը եղավ ինձ որպես անհատ երգիչ ներկայացնել, բայց ես շատ սիրում էի, նաև սիրում եմ իմ խումբը եւ որոշեցի, որ առանց խումբ չեմ ուզում մասնակցել։ Երգն այս անգամ գրել էր ոչ ավել, ոչ պակաս համաշխարհային ռոք լեգենդ Black Sabbath խմբի երաժիշտ Թոմի Այոմին։ Արան Թադևոսյան կապեր ուներ Թոնի Այոմիի հետ եւ խնդրել էր, որպեսզի որևէ մոտիվ գրի, մտածելով, որ սա կարող է ոգևորել տղաներին, նաև կարող է ազդել եվրոպական շուկայի վրա։ Ես առաջին անգամ, երբ որ լսեցի, որ Թոնի Այոմին մենք որպես ռոք խումբ, մեզ համար լեգենդար Black Sabbath-ի գիտարար, մեծ պատիվ էր, որ հենց ինքը պետքա երգը գրի։ Իհարկե երևույթը հաճելի էր, երևույթը շատ լավն էր եւ նաեւ մեղեդին էր հաճելի, պրոֆեսիոնալիզմ էր զգացում, բայց տղաները շատ աշխատեցին այդ մի փոքր մեղեդու վրա։ Հավասար կարելի ասել հեղինակել են այդ ստեղծագործությունը։ Ինձ ավելի դժվար է երգել ուրիշների երգերը, իհարկե որոշ բացառություններ կան, որոշ պրոյեկտների շրջանակներում, բայց հիմնականում ես սիրում եմ երգել, կատարել իմ ստեղծագործությունները։ Կարող եմ ասել, որ տղաները այնքան պրոֆեսիոնալ եւ լավ, այսպես պատշաճ ելույթ ունեցան, որ մենք կարողացանք եզրափակչի տոմս ձեռք բերել։ Ամեն դեպքում, եթե ես իմ երգը ներկայացնեի, գուցե եւ ավելի լավ ներկայանայի, կանց կարող է, կարծում եմ։ Լեգենդի գրած երգն ու մրցույթը սակայն ճակատագրական են դառնում երիտասարդ խմբի համար։ Անմիջապես Եվրատեսիլից հետո Դորյանսը ցրվում է խմբի անդամների միջև բախումների պատճառով։ Բայց ամեն բան հերթով։ Նրանք բոլորը շատ տաղանդավոր եւ շատ տարբեր էին։ Այսինքն ես զարմանում էի նույնիսկ ոնց է նրանց պրոդյուսերը Արիկը նրանց հավաքել մեկ այսպես խմբի մեջ, որովհետեւ տարբեր անհատականությունները, որոնք անընդհատ բախվում են իրար հետ եւ դու ստիպված ես լինում այդ խնդիրները քիչ թե շատ հարթել։ Այո, կային ինչ-որ չհամաձայնություններ, մեր մեջ, ինչ-որ հարցերի շուրջ, բայց ամեն դեպքում հաղթահարելի խնդիրներ էին։ Ամեն դեպքում ելույթի վրա դա ընդհանրապես չի ազդել։ Խմբում անհաշտ հարաբերությունները ակնհայտ են դառնում արդեն փորձերի ընթացքում։ Պատվիրակության ղեկավար Գոհար Գասպարյանի խոսքով իրավիճակը անկառավարելի է դառնում եզրափակչի ելույթից հետո միավորները հայտարարելիս։ Շատ ծանր էին տանում ցանկացած կոնֆլիկտ, ցանկացած նույնիսկ միավոր, որը օրինակ տրվում էր Ադրբեջանին եւ ոչ իրենց։ Խմբի անդամներից մի քանի հոգի շատ բուռն էին արձագանքում ու նույնիսկ ադրբեջանցիները վախեցել էին։ Թիկնապահներ էին կանչել, վախում էին, որ կարող է իրենց վնասենք։ Ամեն անգամ, երբ Ադրբեջանին միավոր էին տալիս, տղաները ուղղակի գազազում էին դրանից։ Ընդ որում ամենակառուցողականն ու համեմատաբար հանդարտը հենց մեներքիչն էր Գոր Սուջյանը։ Մյուսներին անընդհատ թվում էր, թե իրենց բավարար ուշադրություն չի տրվում բեմական լույսերի ներքո, իրենց փայլը այնքան աստղային չէ, որքան Գորին է։ Արդյունքում սուր վեճերի հասնող բախումները փորձում է հանդարտեցնել հենց պատվիրակության ղեկավարը, հետնաբեմում բղավելով։ Վերջ։ Հիմա լռում ենք, մենք դեռ հաջորդ տարի այստեղ պետք է վերադառնանք եւ մենք չենք կարող մեզ այսպես պահել, որովհետեւ արդեն անվտանգության աշխատակիցներն էին մոտենում։ Մեր խումբը դրանից մրցույթից հետո սկսեց այլևս չաշխատել։ Չենք կռվել, չենք որոշել բաժանվել կամ ինչ-որ նմանատիպ մի բան։ Ես առանձին սկսեցի ինչ-որ բաներ անել, բայց մրցույթից հետո ինձ մոտ շատ հետաքրքիր ու կարելի ասել ավելի հետաքրքիր փուլ սկսեց իմ կյանքում։ Գուցե սոլիստը հասկացավ, որ երաժիշտները իրեն հետ կարող են գցել այդ ամենից եւ ինքը կարող է ավելին անել։ Գուցե հարվածային գործիքները հասկացավ, որ ինքը պարզապես պետք է կենթանի նվագի, իսկ Եվրատեսիլը կենթանի նվագելու տեղ չէր։ Նրանք պարզապես ճիշտ է իրենք էին նվագել, բայց կենթանի չէին նվագում, դեռ դա էլ իրենց ֆորմատը չէր։ Քանի որ երևի խմբում մեծամասնությունը խմբի անդամների լիդերներ էին, անհատականություններ էին ու այդ անհատականությունները որ բախվում էին իրար, որոշ տարաձայնություններ էին առաջանում։ Մի խոսքով ինձ թվում է, որ այո, ճանապարհը իրենց բաց է աչքերը, որ գուցե նաև իրենք իրար համար չեն։
Չեմ փոշմանում, որ մասնակցել եմ, որովհետև շատ հետաքրքիր փուլ էր ինձ համար, լավ հիշողություններ ունեմ։ Սա եւս մի քայլ էր, որ Հայաստանը ցույց տվեց, որ մեր մոտ ռոք կա։ Ու վատ ռոք չի։ Դորյանսը իմ կարծիքով բավականին հաջող ելույթ ունեցավ, ամենայն դեպս իր ոճայինի մեջ ու իր երգով։ 2014-ին բղավոցներ կրկին հնչում են, բայց այս անգամ հանդիսատեսից, որն ակնհայտորեն հավանել էր Արամ Էմպետրիի Not Alone երգը։ Don't cry, little bird. 2014 թվականն էր առջևում եւ մենք կրկին մտածում էինք, թե ով պետք է ներկայացնի մեր երկիրը։ Այդ ժամանակ մեծ ակտիվություն եւ մեծ թափ էր հավաքում վիտամին ակումբը եւ այդ ամբողջ խումբը տղաների եւ այնտեղ առանձնանում էր Արամ Էմպետրի, որն արդեն սկսել էր երաժշտական քայլեր անել։ Ուզում էինք ինչ-որ նոր ձևի արտիստ ունենանք, որը ներկայացնի այդ տարի։ Էլի ունեինք շատ տեխնացուներ, բայց մեջներից հասկացանք, որ այդ պահին ամենագունեղը, ասենք ամենատենց երևացողը, որին հետաքրքիր կարելի է ներկայացնել, դա Արամն էր։ Ինձ զանգել է Գրիգոր Նազարյան, ով այդ ժամանակ աշխատում էր հանրային հեռուստաընկերությունում, ու ինձ ասաց, որ կա նման միտք, ոնց ես մտածում դրա շուրջ, դու կուզենաս մասնակցել, ես ասացի շատ։ Որոշումը, որ Արամը պետք է ներկայացնի, եղավ համատեղ հեռուստատեսության կողմից։ Արամը այդ ժամանակ շատ թարմ, նոր իր ֆորմատով, իր ձևով, մանանդիաշտական առումով։ Ինձ համար շատ կարևոր էր այդ տարիներին, որ ես կամաց այսքան մարդկանց կողմից ընկալվում եմ որպես երգիչ։ Բնականաբար Եվրատեսիլը ամենաբեկումնային, ամենամեծ փոփոխություն մտցնողն է եղել։ Not alone. Կոպենհագենում մենք գրանցում ենք մրցույթում մեր լավագույն արդյունքը 4-րդ հորիզոնականը պրոֆեսիոնալ ժյուրիի ու հեռուստադիտողների քվեարկությամբ։ Սակայն կարող էինք արդյոք ավելի լավ հորիզոնական գրավել, եթե մի քանի խանգարող հանգամանքներ չլինեին, դատեք ինքներդ։ Շատ մեծ անակնկալի եկանք, երբ առաջին անգամ մենք լսեցինք Not Alone երգի դեմո տարբերակը։ Այդ երգը որ ծնվեց, ընդհանրապես խոսք նրա մասին, որ Եվրատեսիլ պետք է գնա Արամը, չկար։ Ես Լիլիթը, ինչպես նաև Լևոնը, այսինքն մարդիկ, ովքեր որ հեղինակներն են եղել այդ երգի, մենք իրանց ստեղծել ենք դες ինչ-որ հոգեվիճակում գիշերը ժամը 4-ին Արամը երգում է, ես նվագում եմ, ու տենց նվագում երգում ենք, գալիս ենք հասնում ենք համարյա դափստեպի հատվածին։ Ինձ Մեղեդին այնքան էր դուր եկել, այդ դրամատուրգիան շարվածքը, ես հասկանում եմ, որ ինքը ստանդարտ ֆորմայից դուրս երգա, բայց ամեն դեպքում ինքը ինչ որ տենց ինձնից մի մաս էր, ես ապրում եի այդ երգը ամեն անգամ լսելուց։ Արամ Էմպետրի երգի ժամանակ ես տենց ինձ թվում է տենց ոլորտում չէի համարվում հստակ խոսքեր գրող եւ հերթական առաջարկ չէր ինձ համար, որ ես տենց երկար ընտրեի, զգայ հավանում եմ, չեմ հավանում, դա մի հատ ընկերական թիմ էր, ոնց որ ի սկզբանե այդպես էր, որ ես պիտի գրեմ խոսքերը։ Ես Գարիկի տեքստի մեջ անկեղծություն եմ տեսել։ Այդ իմ համար ամեն ինչից թանկ էր։ Ինքը ազնիվ էր, իր այդ ասելիքը իմ համար ազնիվ էր, ես հավատում էի այդ ասելիքին։ Դրա համար ինքը ուժեղ էր։ Ես հիշում եմ այդ վայրկյանները, երբ առաջին անգամ լսեցինք, ուղղակի փշաքաղվել էի։ Երբ ավարտվեց, ասեցին, ինչ ես մտածում։ Ասեցի կամ շատ լավ է լինելու, կամ շատ վատ։ Միջին ոչինչ չի կարող լինել այս երգի հետ, կամ մենք տապալվելու ենք, կամ շատ բարձրանալու ենք։ Հայաստանում երգի ընտրությունը կրկին առաջացնում է թեժ քննարկումներ։ Մի մասը հավանում է Արմեն Մարտիրոսյանի գրած աշխուժ երգը, որը շատերի կարծիքով առավել բնորոշ էր Արամի կերպարին, չէ՞ որ Արամն այդ ժամանակ ներկայանում էր որպես հումորային նախագծի մասնակից եւ ոչ թե երգիչ։ Սակայն Լիլիթ Նավասարդյանի գրած երգն էլ համամարտկային ուղերձ ուներ, անսովոր կառուցվածք ու վերջում պայթող անակնկալ, որ անտարբեր չէր թողնի երաժշտասերներին։ Ամբողջ հակասությունը սկսվել է նրանից, որ հանրային հեռուստաընկերության ղեկավարությունը ուրիշ կերպ էր ինձ պատկերացնում բեմի վրա։ Կար ինչ-որ մի հատ կարծրատիպային նաև մտածելակերպ, որ Արամը անպայման պետք է լինի ուրախ, Արամը պետք է լինի ինչ-որ շատ ակտիվ երգով ներկայանա։ Ես գտնում էի, որ չէ, իսկապես պետք է ինչ-որ
ակտիվ երգ լինի։ Թեթև, ավելի գունավոր, ավելի sense hey ho, sense Կարելի ասել արդեն իսկ համարյա թե ընտրվել էր երգը 99%-ով, որ դա այդ ակտիվ երգը պետքա լինի, որով Արամը ներկայացնի, որը լավ էլի երգ էր, ակտիվ էր, Արամին շատ բնորոշ էր։ Արմեն Մարտիրոսյանի երգը ակտիվ պարային երգ էր՝ ի տարբերություններ բալադի ու հանրայինը երևի հենց ակտիվ պարային երգով էր տեսնում Արամին, համար շատ դեմ էր նա թվոնին։ Արամեն Պետրին նախաձեռնությունը իր ձեռքն է վերցնում ու ասում, որ մրցույթի կմեկնի միայն այն դեպքում, եթե ինքը ընտրի երգը։ Ինձ առաջարկում են մեկ այլ երգ, որ ես ընդհանրապես չեմ զգում, ուղղակի չեմ զգում եւ չեմ ուզում վիրավորած լինեմ մարդկանց, բայց ասում եմ կներեք, բայց ես այս երգը չեմ կարող երգել, կամ այս երգն եմ երգում, կամ ես չեմ մասնակցում։ Հետո եկավ փուլ համոզելու հանրայինին, որ այս երգը ճիշտ է։ Հանկարծակի հայտնվեց այդ ընթացքում այդ սենյակում Հրանտը Թոխածյանը։ Հրանտը Թոխածյան լսեց երգն, ասաց միանշանակ սա շատ սիրուն երգ է։ Այսինքն ուղղակի միած ստեղծեց մի հատ է բան, ռեակցիա, որը մեզ ստիպեց նաև նորից հետ գալու ու նորից մի հատ հասկանալու, թե որ երգին ենք անդրադառնում ու վերջում ի վերջո ընտրեցինք արդեն Նոթելոնը։ Թվում է ամեն ինչ իդեալական է, երգը սիրվել է, բուքմեյքերները առաջատար հորիզոնականներ են խոստանում, մամուլն էլ ակնհայտ ֆավորիտների ցանկում է ներառում Հայաստանի մասնակցին։ Այնինչ շուտով սև ամպեր են կուտակվում նրա գլխին, երբ Արամը անուշադրաբար ու չմտածված կատակում է մեկ այլ մասնակցի Կոնչիտայի վերաբերյալ, իբր թե վիրավորելով վերջինիս հույզերը։ Արամի անմեղ կատակն էլ արժանանում է մրցույթի որոշ երկրպագուների եւ մամուլի ներկայացուցիչների բոյկոտին։ Դե գիտեք, Արամը սովոր է կատակներ անել եւ այդ օրը բացառություն չէր։ Այսինքն ինչ որ կատակ եղավ, նույնիսկ հիմա մանրամասները չեմ հիշում, կատակ, որը հետո օգտագործվեց։ Ինձ վրա այդպես մեծ պիտակ ամրացեցին, որ ես հոմոֆոբ եմ։ Անիմաստ է իրականում ինչ որ մի ինտերվյուի ժամանակ սկզբում, երբ որ դեռ Հայաստանում էինք հարցազրույցներից մեկի ժամանակ, ես դրան վերաբերվել եմ որպես այսինքն հումորային հարց, հումորային պատասխան, ինչպես դա արել ենք երկար ժամանակ վիտամին ակումբում 32-ում։ Զոհի կերպարը Կոնչիտան մտել էր զոհի մեջ, որ ինչ որ ձևով նրա իրավունքները, նրա կերպարը ոտնահարում են եւ նրա մասին կատակում են։ Այդ կերպարը նրա PR խումբը վերցրեց, տեսավ, որ կա այստեղ կատակ, որը գուցե նաև նեղացնում է իր զգացմունքները, բայց դա ընդհանրապես կատակ էր եւ բոլորը գիտեին, որ Արամը նաև կատակերգու է։ Եվ նրանք այդ կատակը օգտագործեցին ի օգուտ նրանց։ Երգչի համար ամենասարսափելին սակայն դեռ առջևում է։ Եվրատեսիլից առաջ պրոմո արշավներից մեկի ժամանակ Արամը հանդիպում է սուլող ու երգչին մեջքով պտտված հանդիսատեսին։ Իմ գլխով այդ պահին անցավ 1000 տեսակի տարբերակ։ Տարբերակ 1 ուղղակի խոսափողը շպրտել դահլիճի վրա, տարբերակ 2 մարդ ցույց տալ, տարբերակ 3 պտտվեցին այսի ինչքան մարդ է կանգնած այնտեղ հետևս ու սկսեցի բացատրել, ժողովուրդ, սխալ եք հասկացել, դուք դեզինֆորմացիա Մերսի ջես, ու դուրս եկա։ Նման բան կյանքում չէր եղել իմ կյանքում, արդ երկրում չէր եղել, ես ինձ անպաշտպան էի զգում ու հասկանում եմ, որ այս ամեն ինչը արհեստական սարքված ինչ-որ մի բան է, որը ինձ պիտական անիմաստ է։ Ասել, որ այդ սկանդալը վատ էր, չեմ կարող ասել, որովհետև այդ սկանդալներ իր դերը խաղաց։ Սև PR-ն էլ է PR, եւ շատ ուժեղ աշխատեց դա մեզ համար, ի օգուտ մեզ։ Ես չեմ կարծում, որ Կոնչիտայի հետ միջադեպը որևէ ձևի անդրադարձ է տվել Արամի ինչ որ սենց ասած ավելի բարձր հորիզոնական կամ ավելի բարձր տեղ գրավելուն։ Դրանից հետո այսինքն ես հասկացա, որ փոխվեց այդտեղ մի բան, այսինքն արդեն երաժշտական մրցույթը վերածվեց լրիվ ուրիշ անիմաստ պայքարի։ Ես հիմա բացի նրանից, որ պետք է երգեմ, նաև պետք է աշխատեմ այդ ուղղությամբ, բայց ինձ պետք է ընդհանրապես աշխատել, ինչեմ ես մտնում եմ դաշտ ու ստեղ արդեն ամեն ինչ խառնվեց իրար։ Մենք հասկացանք, որ խնդիր կա, կարող է այդ խնդիրը մեզնից չի եկել, բայց միանշանակ այդ խնդիրը մեր վզին փաթաթել են։ Բայց դա ուղղակի պետք էր, որպեսզի օգտագործվեր, այսինքն մարդիկ ընկած միջանցքներում որսում էին որևիցե բան, որպեսզի կարողանան իրենց PR-ը կազմակերպել։ Քանի որ պետք է խաղանք իրենց կանոններով, մենք որոշեցինք հանդիպում
ունենալ հենց Կոնչիտայի դելեգացիա ամբողջ այդ իրանց կազմի հետ, ու ինքը արդեն ընդունել էր հենց տենց զոհի կարգավիճակը, ոնց որ եսել են մարդը, ով որ վիրավորել էին նրան։ Բնականաբար, եթե վիրավորվել է, պետք է ներողություն խնդրել, որպեսզի կարողանա շարունակել առաջ։ Պետք է հարաբերություն, եւ մենք ընտրեցինք այդ հնարավորությունները եղան եւ Կարմիր գորգին եւ տարբեր այլ առիթներով, որպեսզի նրանք շփվեն եւ այդ լարվածությունը անցնի։ Ստացվեց արհեստական ինչ-որ բան, ոչ մեկին ոչ մի բան չասեց, բայց ոնց որ մեզ բարիշացնում էին ինչ-որ բանում, որը տեղի չէ ունեցել եւ ինքը տենց նայում անհասկանալի իրավիճակ է, բայց դա պետք էր անել, որպեսզի լայն մասաներին հասկացել, որ իրականում ոչ մի բան չկա։ Եվրատեսլում այնքան ինֆորմացիա կուտակում անընդմեջ, այնքան շատ է, մենակ մի երկրի վերաբերվող չի, անընդհատ հայտնվում է խնդիրներ, սկանդալներ, քաղաքական ինչ-որ վիճակ եւ այլն, որ չեմ կարծում, որ սա դառել է մեյնսթրիմ ամենակարևոր թեման, այսպես ասած։ Իմ ճակատագիրը այդ պայից սկսված լրիվ ուրիշ կողմ գնաց Եվրատեսելի շրջանակներում։ Մենք սկսեցինք մեր արշավը եւ այդ արշավում մեծտեղ գրավեց նաեւ տեսահոլովակը, որը հետաքրքիր էր ստացվել, գեղեցիկ էր ստացվել եւ շատ խոստումնալից էր, շատ սիրվել էր, բազմաթիվ դիտումներ, այսինքն տեսահոլովակներ արդեն ապահովեց ինչ որ մի արդյունք։ Կողքից այնքան շատ է այս լարվածությունը ձգվածությունը, կամա թե ակամա քո վրա ազդում է ու դու կամաց արդեն երաշտական ուղակի մրցույթից որտեղ պետք է երգես, սկսում ես ուրիշ բաներով հետաքրքրվել, դրա լարվածությունը լրիվ ուրիշ տեղ է, կենտրոնացումը լրիվ ուրիշ տեղ է։ Արամը բայց ուղղակի հյուծվել էր արդեն։ Եվ իսկապես մեկ նայում ենք նկարներին եւ հասկանում ենք, որ նիհարել է։ Եվրատեսիլ է իրանով, ինքը խայտարակ մեծ ծանրաբեռնվածություն է։ Մի պահ զգում ես, որ արդեն ինֆորմացիայի շատ պարունակությունից գլխի մեջ անքնությունների հետևանքով դու արդեն շեղվում ես այն հիմնական ճանապարհից, որով պետք է գնաս։ Ստիպված ես ամեն րոպե լսել կարծիքներ, ամեն րոպե լսել ինչ-որ նկատառումներ, տարբեր մարդկանցից մասնագետ, ոչ մասնագետ, հասարակությունից, հեռուստադիտողներից եւ այլն։ Խնդիրներն ու փորձությունները շարունակվում են։ Արամը ստիպված է լինում միաժամանակ մասնակցել Ռուսաստանի մի շարք քաղաքներում տեղի ունեցող հումորային նախագծի շրջագայություններին եւ շուտով անչափ հյուծվում է։ Լավ կլիներ, որ հանգստանար դրա փոխարեն, բայց տղաների հետ մեկներ շրջագայության, ինչը մեզ մի քիչ բարկացրել էր իհարկե։ Կային դրված համերներ, որոնք դուրս են եղել մեր Արամի հետ արդեն խոսելուց, մասնակցելու պայմանություն ձեռք բերելուց առաջ։ Եվ դրանք պետք է լինեին։ Ուզածուծած պետք է ընդունեինք այդ համերների լինելը։ Կիսաեզրափակիչից առաջ իմ լարվածությունը մաքսիմալ էր։ Ես վստահ եմ, որ ես անցնել եմ եզրափակիչ փուլ։ Մինչև վերջին վարկյանը մի քիչ համոզվածություն կար, որ մենք հաղթած ենք։ Ավելին մրցույթում ելույթից առաջ երգչին համակում է մտավախությունը, որ այստեղ էլ իր ելույթը սուլոցներով կդիմավորեն։ Սակայն հենց առաջին պահից հասկանում է, որ իր երգն ու տաղանդի ուժը հաղթել է։ Ձայնային ռեժիսորն այսի խնդրում եմ ականջականներս միջև վերջ սխմիր, անենց որ ես ոչ մի բան չլսեմ բեմ բարձրանալուց, լսեմ միայն երաժշտություն։ Բարձրացա բեմ, մենակ եմ, կանգնած եմ, միկրոֆոնն է ձողը, բայց ասես լսում եմ ամեն դեպքում, երգը լսկրեց, ունդեղ բանն է մտել, շապկան է մտել, ներկայացնում է Հայաստան, լսում եմ ձանս մի փոքր բացես, բղավոց եմ լսում, բայց լավով բղավոց եմ լսում։ Ասում եմ, օքեյ, օրեն ամնիշ նորմալ է, մտցնում եմ ականջակալատերը, սկսում է երգը։ Ես գիտեի, որ այդ կառույցը շատ լավ աշխատելու Եվրատեսիլի բեմից, որտեվ երբ որ դու կարողանում ես ոչ մի վարքյան բաց չթողնել հեռուստադիտողին, այսինքն քո երգը անընդհատ աճում է, ինքը ասես ձագարի նման, ասես միջև վերջ բացվում է, ու վերջում սյուրպրիզ ունի։ Այդ տեսակի երգերը իրանք չեն կարող չաշխատել Եվրատեսիլի բեմում։ Կյանքում նման մեծ բեմի վրա ելույթ չէի ունեցել։ Մոտավորապես 50,000 հոգի մարդ էր դիմացս։ Արամը ինքը որպես արտիստ շատ մեծ է, շատ հզոր է։ Բայց նման բեմերում, որ լինում ես, այդ մեծությունը, մասշտաբը, ճնշումը, արագությունը քեզ ստիպում է քեզ ավելի փոքր զգաս, քան դու իրականում կաս։ Իրան մինիմալիստական համար ենք ուզում, որը ունի շատ հզոր է, նայվելու բեմական առումով, նայվելու տպավորիչ, բայց շատ գործողություններ ու շատ ինչ-որ խորեոգրաֆիկ կամ ինչ-որ որևէ դեկորատիվ եւ այլն հատվածներ մենք Արամին չենք էլ նախատեսել։ Եզրափակիչը վերջացավ, ծնկներս թուլացավ, ընկա գետին, ինձ տարել են մի տղաներն էին հետս,
ռուդիկներ հետներս ինձ վերցրեցին սենց ու նստացեցին փոքրիկ այդ գոլֆ քշող մեքենաներ, որոնք այն ծայրից բերում հասցնում էին կանեսենյակ, որտեղ իմ վրա էլ ուժ չկար։ Ես ամենաշատն եմ նիհար, ես տենց նիհար կյանքում չեմ եղել։ Դա սովորական արտիստի առօրյան է ու եթե բոլորը գրանց ստորագրվում են դրա տակ, այսինքն իրանք պատրաստ են դրան։ Ընդհանրապես չեմ ստացել հաճույք։ Ընդհանրապես հաճույք չեմ ստացել։ Ինձ ողջ ընթացքում ասում էին դու փորձի հաճույք ստանալ, փորձի հաճույք։ Ես մենակ հաճույք եմ ստացել, որ վերջացավ այդ ամեն ինչը։ Մրցույթին երբևէ մասնակցած բոլոր հայ մասնակիցներից Արամ Էմպետրին առավել մոտ էր հաղթանակին։ Մրցույթի կազմակերպիչներն անգամ առանձնազրույցում մեր պատվիրակությանն առաջարկում են ճշտել, թե արդյոք հաղթանակի դեպքում Հայաստանը պատրաստ է հյուրընկալել մրցույթը։ Մենք անցանք եզրափակիչ եւ անմիջապես եզրափակիչ անցնելուց հետո մեծ արդյունքներով էինք անցել, շատ լավ արդյունքներով։ Եվ եզրափակիչից հետո Եվրատեսիլի ղեկավարը առանձին ինձ մոտեցավ եւ մենք առանձնազրույց ունեցանք կապված մեր հետագա անելիքների հետ։ Երբևէ հաղթանակին այդքան մոտ կանգնած չենք եղել, որ մեզ էլ կանչեն ու սկսեն հարցեր տալ։ Մեզ հարց տվեցին, ասեցին դուք պոտենցիալ հաղթող երկիր եք, դուք պատրաստ եք անելու Եվրատեսիլ ձեր մոտ։ Դուք ունեք այդ ռեսուրսը։ Ով կա ձեր թիմում։ Ինչ ֆինանսներ ունեք դուք եւ մի շարք այսպես հարցեր։ Մենք ասել ենք, որ գլոբալ այո, բայց սակայն պետք է հասկանանք, թե դա ինչ է նշանակում անավանդ այն ժամանակ, երբ որ մենք այդքան լավ չենք պատկերացնում ծավալները եւ ամեն ինչ, մենք ասում ենք, որ մենք պետք է հասկանանք, թե ինչ պետք է անենք եւ ինչ է պահանջում երկրից եւ ինչ է պահանջվելու մեզանից, այսպես ասած, որպեսզի դա իրականություն դառնա։ Ու արդեն դու չես պատասխան տվող, արդեն պետք է երկիրը իր ղեկավարությամբ պատասխանը տա։ Հայաստանից հատուկ դելեգացիա եկավ երկրորդը, որպեսզի այդ հանդիպումները անցկացնի, այսինքն դա շատ լուրջ ազդակներ են, որ մենք հասկանում ենք, որ մենք բոլոր հնարավորությունները ունենք հաղթելու։ Ես չեմ կարծում, որ մենք այնքան վստահ եւ այնքան ճիշտ ու համոզիչ պատասխան տվեցիք այդ ամբողջ բանակցության ընթացքում, որը կարող էր նրանց ոգևորել դեպի մեր հաղթանակ։ 2015-ին Հայոց ցեղասպանության 100-ամյա տարելիցին հանրային հեռուստաընկերությունը հատուկ նախագծով Genealogy-ով է ներկայանում Վիեննայում տեղի ունեցող մրցույթին։ Խմբի 6 անդամներից 5-ը ներկայացնում էին Սփյուռքը, մեկը Հայաստանը։ Genealogy-ն այս բոլոր տարիների նախագծերից առանձնանում է ինձ համար նրանով, որ կարծես թե մեր ստեղծածը լինի, մեր երեխան լինի բառի բուն իմաստով։ Ցեղասպանության 100-ամյա տարելիցներ։ Եվ դրա շուրջ Ռուբեն Ջաղանյանի մոտ միտք խաղացավ, որ Եվրատեսիլը պետք է ինչ-որ կերպ դա բարձրաձայնի։ Եվրատեսիլյան բեմում այդ հարցը հայերի կողմից ինչ-որ կերպ պետք է բարձրաձայնվի։ Կարծում եմ, որ մենք պետք է անպայման օգտագործենք եւ նաեւ հեռուստաընկերության ղեկավարությունները այդ բանը կարծում, որ օգտագործել այդ պլատֆորման, որպեսզի մենք խոսենք եւ ինչ-որ ձև ներկայացնենք այդ հարցը։ Մենք ունեինք պատասխանատու տարի, ցեղասպանության 100-ամյակն էր, եւ մենք ուղղակի չէինք կարող պարզապես ելույթ ունենալ։ Մենք չէինք կարող ակնհայտ որևէ քաղաքական մեսեջ օգտագործել։ Բոլորը սպասում էին ինչ է լինելու։ Մտածեցին մայրցամաքներից մասնակիցներ ունենալու տարբերակը, ստեղծել մի խումբ, որը հավաքական կլինի։ Կարողանանք այդ անմոռուկի թերթիկների գաղափարախոսությամբ 5 մայրցամաքներ, 5 թերթիկներ կարողանանք ամբողջ աշխարհից հավաքել մարդկանց։ Եթե դու ունես 200 միլիոնից ավել հեռուստադիտող ու Եվրատեսիլը հնարավորությունը քեզ տալիս է, դա այդ հարթակում ճիշտ ներկայանալու դեպքում դա պետք է անել։ Լավ, Եվրոպայից կգտնենք, Ամերիկայից կգտնենք, մյուսները արդեն դժվարություններ էր գալիս եւ ես գտա նրանց։ Հիշում եմ նստած էին տանը եւ Facebook message ստացա այն ծնոտներից saying որ գուզեին ես մասնակցեմ Եվրատեսիլին, չէի կարծեր այն մեսեջը լուրջ չէր, քանի որ այն ժամանակ գոհարին չէի գիտեր։ Նույնիսկ Աֆրիկայի մայրցամաքից Եթովպիայից չգիտեմ ոնց գտա Վահեին եւ Ավստրալիայից էլ գտանք Մերիջինին։ Այդպիսով հավաքվեց Genealogy խումբը։ Սակայն մենք այստեղ ավելի կարևորում ենք միտքը ու իդեան, այն ինչ որ ինքը ճանապարհը տանելու։ Հայաստանը ներկայացրեցի ես։ Առաջարկվեց ինձ այդ պատվավոր գործը անել եւ ես սիրով համաձայնեցի։
եւ սկսեցինք երգի վրա արդեն աշխատել։ Երգը վստահված էր Արմեն Մարտիրոսյանին եւ նա անընդհատ տարբերակներ էր ուղարկում, հիշում եմ, զանգում էր, այդտես լսի, մի հատ հետաքրքիր բան եմ մտածել։ Լսում էինք, ասում էինք, չէ, սա չէ։ Անընդհատ մենք եղել ենք տարբեր երգերի փնտրտուքների մեջ եւ ի վերջո կանգ առանք մի ստեղծագործության վրա եւ եկավ խոսքերը գրելու պահը եւ խոսքերն էլ բնականաբար պետք է այնպիսի խոսքեր լինեին, որ ինչ որ չափով իրենց գաղափարախոսությունը արտահայտեին։ We find so many ways of fooling our heart, playing too many games, trying to hide. Okay, try again. Երբ երգն առաջին անգամ լսեցի, այն ինձ rock opera-ի հիշեցուց։ Ես համարում եմ շատ լավ երգ ստացվեց։ Ու եղած պայմանը, որտեղ մենք ամեն մայր ցամաքից պետք է գտնեինք հայ կատարող, ես հիմա ոչ մեկին չեմ ուզում նեղացնեմ, բայց առնվազն կարող եմ ասել, որ բոլորը տարբեր ոճերի երգիչներ էին, դե հիմա փորձի միացրու այդ ամենը, այդքան հեշտ խնդիր չի։ Բոլորը շատ դարբեր ենք ու դարբեր տեղերից եւ այս experience-ն առաջ չենք գիտեր երարու, բայց բոլորս էլ արժանի ենք լինել այդ խումբում, քանի որ բոլորս տաղանդավոր եւ դարբերվող ենք։ Ներդաշնակությունը փորձեցինք ստեղծել ընդամենը մի քանի ամիսների ընթացքում, որովհետև մեկս մյուսի ոչ չէինք ճանաչում։ Յուրաքանչյուրը աշխատում էր այլ ոլորտում։ Հենց մենք երգը թողարկեցինք եւ արդեն թողարկեցինք մասնակիցներին եւ այդ թերթիկները ծաղիկի բնականաբար բոլորը հասկացան ինչի մասին է գնում խոսքը եւ սկսվեց Թուրքիայի վայնասունը։ Don't deny բառակապակցությունը շնորհիվ համացանցի ընկալվում է ամիջապես ասոցիացվում է ցեղասպանության ժխտման հետ։ Թուրքիայի դեսպանությունը սկսեց բոլոր դեսպանատներին նամակ ուղարկել, որ այստեղ այսպիսի բան են անում, կանխեք այդ ամենը, քաղաքականացնում են, մենք կբողոքենք եւ այլն, շատ մեծ, չեք պատկերացնի, բոլոր պատվիրակությունների եկել էին այդպիսի նամակներ։ Ուժ էին ներդնում բավականին, որ PC Հայաստան այդ տարի չմասնակցի այս ֆորմատով ու այս ձևաչափով։ Եվրատեսիլի ղեկավարությունը այսպես է վարվում, քանի դեռ չկա բողոք, խնդիր չկա, բայց եթե հայտնվում է բողոք, նրանք պարտավորվում են այդ բողոքը բավարարել։ Արգելեցին մեզ ելույթ ունենալ հենց այդ անվան տակ, այդ երգի անվան տակ։ Ի վերջո երգն է մասնակցում մրցույթի եւ ոչ թե մասնակիցը։ Դե մենք գիտենք մեր գլխին ինչ է գալու, պատրաստված էինք այդ ամենին, հիմա պետք էր սկսել արդեն հակա քայլ անել եւ ուղղակի դա արդեն ես կեսից դարձել էի դիվանագետ, դարձել էի բանակցող, սկսեցինք վերլուծել Ադրբեջանի տեսահոլովակը, ու թեև առաջին հայացքից այնտեղ ոչինչ այդպես խնդրահարույց չէ, բայց մենք գտանք խնդիրներ, գորշգայլերի հետ կապված ակնարկներ, քարտեզային ակնարկներ եւ այլն, հսկական մի հատ նամակ պատրաստեցինք, որ կներեք, բայց մենք էլ այստեղ ենք խնդիր տեսնում։ Բարձրաձայնեցին, որ հայերը ռոպագանդում են քաղաքականություն եւ այլն, տեքստը դրեցին, կարդացին, երգը լսեցին, ասին, ուր աստեղ։ Այդ չկա։ Այդ դուք եք ասում։ Երբ որ եղավ այդ հակահարվածը, մենք կարողացանք որոշակի միավորներ շահել մեր կողմում եւ բավարարվեցինք զուտ միայն վերնագիրը փոխելով։ Երգի վերնագրի փոփոխությունը եղել է կոմպրոմիսային տարբերակ, որպեսզի մասնակցությունը լինի ամեն ինչ լինի, այսինքն մենք էլի մեսեջինգ ունենանք, կարողանանք մեր ցանկությունը արտահայտել, ուղղակի ինչ որ բաներ սահմանափակումները անցնելով կամ էլ չխախտելով։ Ասենք լավ, չեք ուզում don't deny, ուրեմն կլինի face the shadow, որը ավելի վատ էր։ Every shadow purified. Մեր նպատակը հենց դա էր, որպեսզի մենք ելույթ ունենանք եւ 50-ից ավել երկրներում ուղղակի քննարկվի այդ թեման, որ նրանք հավաքվել են աշխարհի տարբեր ծայրերից, որովհետև ցեղասպանության հետևանքով նրանք սփռվել են աշխարհով մեկ։ Մեզ համար շատ կարևոր էր անել ամեն ինչ, որպեսզի դա ստացվի, ու մենք ունենանք մասնակցություն, ունենանք մեր անգամ հասկանալով, որ մենք այս տարի չենք գնում հաղթելու, ցանկություն ունենալով միշտ կա այդ ցանկությունը մրցույթի մեջ, բայց մեր մեսեջը, մեր իդեան տեղ հասցնելու միտքը
եւ անցնել եզրափակիչ եւ եզրափակչում նույնպես դա ասել ու ցույց տալ հեռուստատողներին։ Նրանք հավատացեք, որ դարձել էին արդեն դեսպաններ։ Նրանք ազնվորեն, անկեղծորեն գիտեին ինչ նպատակ ունի այս ամենը եւ գիտեին ուր են գնում են կռվի եւ գնում են իրենց հայրենիքի համար։ Հայրենիք ունենք երբևէ շատերը չեն էլ տեսել, բայց նրանց մեջ այդ բանը խայծը արդեն կար։ Երեքից 4 ամիս տանում ենք պրոմո արշավ, մենք խոսում ենք դրա մասին, ելնելով ամեն մեկի պատմությունից, այսինքն շատ ավելի շատ ինֆորմացիա ու կոնտենտ ու հնարավորություններ տալիս այն, ինչ որ մենք կարողանում ենք անել իրենցով, իրենց պատմություններով ու այն ինչի համար հենց ընտրել էինք մասնակիցներին, այդ խմբի ձևաչափով, կոնկրետ մինչև բեմ հասնել ու բեմում օգտագործելով այդ նույն կոնցեպտը։ Իսկ ինչի մասին են երգում, լավ, իսկ ինչ խնդիր կա այնտեղ։ Այդ հարցերն էր, որ մենք ուզում էինք, որ մարդիկ բարձրացնեն եւ ստացվեց դա մեզ մոտ։ Շատ եղան արձագանքներ, շատ եղան անդրադարձներ։ Ես կարծում եմ, որ այո, մամուլը հետաքրքրված էր եւ մենք կարողացել էինք հետաքրքրել նրանց կենսագրություններով, իրենց ֆոտոշութերը, իրենց ամեն ինչը մենք այնպես էինք կազմակերպել, տեսահոլովակը նույնիսկ շատ ազդեցիկ, որ կարողանում էր հետաքրքրություն առաջացնել մարդկանց մոտ։ Ինքը շատ գեղեցիկ գաղափար էր, բայց շոու բիզնեսի տեսանկյունից չէր աշխատի։ Երգը դուխուր էր, դեպրեսիվ եւ ծանր, ու այդպեսի երգեր լավ չեն էր Եվրադեսիլին։ Վոկալային առումով ինքը լավ ամուր է երգվել։ Անսամբլը կայացավ։ Հագուստները գեղեցիկ էր, բեմադրությունը գեղեցիկ էր, լուսավորությունը ամեն ինչ ինձ թվում էր հնարավոր ամեն բան արվել էր, չգիտեմ ինչու չհուզեց։ Դա անկեղծ էր։ Ոչ մի արհեստական բան այստեղ չկար սարքած կենսագրություն։ Ինչ եսայի նախնիները չէին փախել Թուրքիայից։ Բոլորի մոտ կար այդ պատմությունը եւ բոլորը կարծես վերադարձան, վերաիմաստավորեցին իրենց կյանքը եւ մեզ բոլորիս համար այս նախագիծը մի հատ մեծ գործ էր, որ մենք արեցինք պետության երկրի մակարդակով նման հարթակում, այն էլ եզրափակիչը անցնելով փաստորեն, եւս մեկ անգամ ելույթ ունենալով, եւս մեկ անգամ հնչեցնելով այդ թեման։ Մեր միսիան 100%-ով համարում ենք կատարված։ Կարևոր չէր հետագայում այդ խմբի ճակատագիրը ինչ կլիներ։ Կարևորը այդ նախագիծն էր, նրանք հավաքվել էին այդ նախագծի համար 100-ամյակը շեշտելու սիմվոլիկա էր այդտեղ մեծ տիրում եւ իրենք իրենց գործը փայլուն արեցին։ Եվ Դորյանս խումբը եւ Genealogy նախագիծը երկի եվրոպական այս մրցույթում ներկայացնում են որակյալ երգեր ու կատարումներ, բայց ասել, թե նրանք դիպչեցին երաժշտասերների հոգիներին, չափազանցված կլինի։ Արամ Էմպետրիի դեպքում սակայն փաստերն ավելի խոսուն էին։ Երգիչն իր տպավորիչ ելույթով նախ հաղթահարում է իր սեփական մտահոգություններն ու ապացուցում, որ ինքն արդեն լիարժեք երգիչ է։ Դիմակայում է մրցակիցների ու մամուլի ճնշմանը, հայտարարում, որ ագրեսիայի ու ատելության ալիքի դեմ մենք հայերս պայքարում ենք սիրով ու ասում՝ դու մենակ չես։ You're not alone.